Սիմետրիայի մեթոդները ֆիզիկայում, դա առաջին իսկապես կոնֆերանսներ տեսական ֆիզիկայի շատ կարևոր է։ Առաջինը կարևոր է ջահելների համար, որտեղ ջահելները միշտ դիտեսնեն, որ մեծ գիտություն կա, որ նրանք ձգտեն են գիտությանը։ Երկրորդը, ուրեմն, շատ կարևոր է, որ մարդիկ շփվեն։ Եվ երրորդը ես կասեի գիտական տուրիզմի համար, ինչու ոչ։ Մեր երկրի դա գիտական տուրիզմ, շատ մարդիկ գալիս են, շատ մարդիկ իմանում են։ Эта конференция объединяет физику. Այս գիտաժողովն աշխարհի տարբեր երկրների գիտնականներին բերել է Հայաստան քննարկելու ֆիզիկայի սիմետրիայի մեթոդների ուսումնասիրման վերջին ձեռքբերումները։ Բոլոր զեկույցները, որոնք ներկայացնում են գիտնականները, շատ կարևոր են այն մարդկանց համար, ովքեր զբաղվում են ֆունդամենտալ գիտությամբ։ Adekvatnoy kartinu miru. Konferensiyaneri imaste misht havakvel e yev knarkel e bolorin okuta. Gidutsuna daranzi intens pakvats martkans gortnutyun chi, da sotsialakan bart yerevuyt e. Yev petka menk avli shat kazmakerpenk zhogovner, vor yetasatnel zgkven, motenan yev sovoren vor sharunaken gortsa gidutsyan.